Aç işte Nasıl. Bak hala sağlık. Hadi siz şu an eroyen kanla. Տեսեր։ Դու պատկերացնում ես ինչ կան երբ իմանա որ ամուսնացած ենք ու մի հատ տղա ունենք։ Պիտի ուրախանա։ Ուրիշ ոչինչ։ Պիտի ուրախանա, որովհետև պատրաստի ընտանիք ունենա։ Չնայի ես քեզ հենց սկզբից ասում եմ, ես պատրաստ եմ իրան ընդունեմ որպես իմ հարազատ աղջիկ, բայց իր կապրիզները ես տանը չեմ տանելու։ Կամ հնազանդվում ա ինձ ու խելոք լսում ա, կամ էլ ինչ կամ հազիվ մենք քո կապրիզներն ենք տանում։ Չի պատասխան։ Լավ հասկացանք, մի հատ դիր եթե խոս։ Ձեզ այստեղ հրդեհա ու ձեր օգնությունն ա պետք։ Լավ։ Պատահական մեկնեմ ու Աստվածա ուղարկել, որ քեզ փրկեմ։ Իսկ ուր են գնում, հիվանդանոց են գնում։ Պետք չի հիվանդանոց։ Արի գնանք թող բժիշկները, հա, որոշեն, պետքա թե չէ։ Քեզ վարվող տան մեջից եմ հանել ու ստուգելը ճիշտ է։ Իսկ ո՞վ էր ձեզ խնդրում, որ ինձ հանեիք։ Հետ էլ շնորհակալություն հայտնելու նոր ձև ա, հա։ Չեք մտածել, որ կարող ես ուզում եի այդ տանը վառվել։ Բոլոր նորմալ մարդիկ էլ ուզում են ապրել։ Так что արի դու ինձ վրա մի փորձի տպավորություն թողնես։ Ես հիմա այն վիճակում չեմ, որ փորձեմ տպավորություն թողնել։ Իսկ կարող ա պատմես ինչ ա եղել։ Կարող ա ինչ-որ բանով կարողանամ քեզ օգնել։ Որտեղ հարմարը կանգնեք, հա, ես պետք ա իջնեմ։ Որ մի նորմալ մարդ էս հիմարությունը լսելուց հետո քեզ կիջացնի։ Ճիշտ ա, տարածքում վառվող տուն չկա, բայց լույսը բացվում ու մեքենաներն էլ շատանում են։ Իսկ քո նման մաուզող մեկը կարա հանգիստ որևիցե մեքենայի տակ գցի իրա։
սնում, արա։ Բա դու ինչ էիր անում 10-ի ժամին, հա, ինչի վրա էլ բերանդ բացի, արա։ Ոնց արա, լի նորմալ խոսա։ Տո թե չէ ինչ է, կգնաս պապայիդ կասես, հա։ Ես կարա իմ պապային ասեմ, բայց դու պետք է մտածես, հլ ու կանաս ասես։ Միչե հիմա պապայիդ չենք տեսել։ Գիտես ինքը տեսել է։ Իսկ է ճիշտ է, որ քո մամա ուրիշի պապայի հետ է։ Ինչ ասիր, արա։ Ախր չես ասում, է, որ տանեմ քեզ։ Նենց չի, որ բողոքում եմ, կարամ էլի քշեմ։ Ուղակի քունս է տանում։ Ավելի լավ, ձեր սխալը կուղակ։ Չէ, չէ, Ազիր ջան, ես ես կյանքը շատ եմ սիրում։ Ու հերիք չի, հետս դու քով խոսաս։ Տես ինչերի մեջով անցանք իրար հետ։ Ասա, ուր եմ տանում։ Տոն։ Ես արդեն ուրիշ բան, քիչ-քիչ խելք ես գալիս, դու մենակ տանտեղն ասա։ Իսկ կարող միջով տուն հասնելը պատմես, թե ինչ էիր ուզում մեռնել, կամ ինչ էիր անում այդ կիսական տան մեջ։ Լարի, արին ես կողքս բան եմ ասում։ Ինչ կա։ Նայ, Վիվիենի սավանած մեքենան, ասում եմ մի բան անենք, կազմակերպենք, երեխու համար առնենք։ Կյանք, բայց հիմա դրա ժամանակն է։ Մենակ չասես փող չունեմ։ Քեզ որ մնամ, այդ տան բոլոր փողերը կծախսես աղջիկների վրա։ Ինչ, իմ աղջիկները արժանի չեն։ Թե ինչ ես այդ փողը բերեցի տուն ու քո աչքի առաջ պահեցի։ Նիա, էդ էր մնում պակաս, մի հատ էլ ուրիշ տեղ տանեիր։ Լույսը բացվել է ու աղջկանից ես լուրջ ունեմ, սիրտս կանգնում է, բայց քո պետքն էլ չի։ Լավ, հա, չի կորի, ման կգա, վերջում էլի տուն կգա։ Այսքան ժամանակ եղել է, որ ես քեզ սխալ խորուրդ տամ։ Ու ինչ արժի այդ կարմիր մեքենան։ Ես ինչի եք անք հենց ստեղ։ Շնորհակալ եմ ստեղ հասցնելու համար։ Հիմա կասես իմ գործը չի, բայց ես քեզ չեմ կարա ստեղ թողեմ գնամ։ Դու տուն ուզեցիր, բայց արդյունքում ու քշել տվեցիր։ Ես ա իմ տունը։ Ինձ հարազատներիցդ մեկի համարը դուր զանգեմ, թողան քեզ օգնության։ Ես օտար եմ, ինձ չես վստահում, բայց քեզ օգնելա պետք։ Ես արդեն նրանց մոտը թողեք ինձ գնաց։ Այստեղ գտնվողներին սովորաբար չեն զանգում։ Մարդիկ։ Մայրս ու եղբայրս։ Մայրս օրեր առաջ մահացել։ Իսկ եղբայրդ։ Իսկ եղբայրս սպանել են։
Չնայած բանուղ աչկերի մեջ արդեն ինչ-ինչի գրողը տանի։ Ինչի համար են սպանել։ Այդ արդը ինձ էլ է տանջում տարիներ շարունակ։ Այն կվելակի մի աղբորը չի սպանել, ինքը իմ ամբողջը տանիքը ոչնչացրել է։ Եղբայրս դեռ տարիներ առաջ է սպանվել, երբ որ ես փոքր էի։ Մեր ամբողջ ընտանիքը քանդվեց։ Ես իրոք ուզում եմ նայել սպանողի աչքերի մեջ ու նույն ձև իրան սպանել։ Ձեռքս հաստատ չէր դողա։ Ես լավ եք զգում։ Չէ, ես աշխատում եմ գերեզմաններ չգնալ։ Ոթը սկսում է ինձ չհերիքել։ Պետք չէր ինձ հետ գալ։ Գնացեք։ Ես փրկել եմ այն աղջկա կյանքը ու աղբոր կյանքը ժամանակին վերցրել եմ։ Ես գժվելու բանը։ Can, tu ես բալես։ Էլլա ջան, իմ սիրուն, իմ խելացի, իմ հանուշ աղջիկ։ Նարաճոցա, դուք մամային ամեն օր տեսնում եք։ Երբ զանգում էի մամային, ասում էր նարաճոցայի հետ կոֆե եմ խմում։ Աղեր ինքը ունակ էր տենց քայլի։ Ախ, բալես, քո մամատ հրաշք կին էր, իսկական տանտիկին։ Մենք բոլորս էինք մորդ գնահատում, բացի քո աննամուս հորից։ Կներես, բալես, որ տենց եմ ասում, բայց եթե հայրդ գնահատեր մամային, նա չեր թողնի գնար քաղաք ու այդ փչացած դուս պրծացի հետ կապնվեր։ Կներես, կներես աղջիկս, ես չեի ուզում քեզ ցավ պատճառել, բայց սիրտս պայթումը կատաղությունից, հասկանում ես։ Այ բալիկս, դու ստեղ մենակով տանջվելով ապրում ես, իսկ հայրդ գնացել է քաղաք, իրա համար նենց է ապրում, կարծես ոչինչ չի եղել իր այդ երկրորդ ընտանիքի հետ։ Ինչ է գոսում նարաճոցա, ինչ երկրորդ ընտանիք։ Այդ փողոցայինը, ում հետ հայրդ կապնվելը, ապրում է նույն փողոցում, որտեղ տղասը հարսիս հետ ապրում, հասկացար։ Քեր չէ գնում։ Հա։ Կլինի ես էլ գամ։ Կլինի։ Անժելա! Անժելա դուրնա! Ես կբացեմ։ Անժելա! Անժելովա! Էլլա,
տեսա՞ք նոր աշխատանք քաղաքում։ Պաստորեն լավ էլ հետաքրքիր աշխատանք ես գտել։ Պապա։ Դե եթե քեզ այդքան հետաքրքիր է, ուրեմն ես ներկայանամ։ Անժելա։ Ես քո պապայի երկրորդ կինն եմ։ Քո խորտ մայրը, չնայած չէ։ Խորտ լավ չի, խորտ չասես։ Մայր։ Դու քո համադասարանցուն ծեցի ես ենթարկել այն աստիճան, որ նա հայտնվել է հիվանդանոցում։ Լավ եմ արել։ Եթե դու քեզ այդպես ես պահում, նշանակում է չես զղջում, այո։ Կպատմես, թե ինչի համար ես հարձակվել համադասարանցուդ վրա։ Իրան վատ ապահել, ծեցել եմ, լավ եմ արել։ Բայց դպրոցից մեզ տեղեկություններ են հայտնել, որ դու ես աչքի ընկնում քո վատ պահվածքով։ Կպատմես քո մասին։ Ես կարող եմ իմանալ, թե ինչն է քեզ ստիպում պարբերաբար կոնֆլիկտի մեջ մտնել համադասարանցիների հետ։ Ինձ վստահել։ Խմիր։ Ես մայր ունեմ, ու ինձ երկրորդ մայր պետք չի։ Իսկ դու, պապ ջան, փաստորեն ոչ միայն հետաքրքիր, այլև շատ ծանր աշխատանք ես գտել։ Այսինքն։ Անժել, կյանքս, մի՛ ճաղ։ Լավ, հա՞։ Դու ինձ ոնց գտար։ Գրողը տանի, քեզ ես պային մենակ էտա հետաքրքրում։ Սրանք ովքեր են։ Սրանքը որ Նազիր ջան։ Քեզ ով ա թույլ տվել իմ աղջիկների հետ այդ տոնով խոսես։ Ջանքս, խնդրում եմ, համբերի։ Դու ոնց որ ժամանակին շատ ես համբերել։ Դրա համար է հիմա լեզուն մինչև գետնին հասնում։ Ով եք դուք, որ իմ հետ սենց խոսեք։ Իսկ դու, պապա, ո՞նց ես թողում, որ ինքը իմ հետ տենց տոնով խոսա։ Դե մենակ մեր տանն էր քեզ ամենակ կարոզկում։ Չափը դիացի։ Չափերը դու ես անցնում։ Ես ունեմ ինձ բացատրես, ովքեր են ես մարդիկ։ Մենք ընտանիք ենք, քո հոր ընտանիքը։ Ես կասի, մենք մեծ ընտանիք ենք ու երջանիք, այնպես որ բարի գալուստ։ Ես քեզ պատրաստվում եի ասել, ուղղակի մորը թաղում եք էլ խոսքով։ Ինչ էիր պատրաստվում ասել, որ տարիներ շարունակ մեզ խաբել ես, որ մամայիս դավաճանել ես, թե որ իմ աղբյուրի իշադակը չես հարգել։ Տողոս մի խառնի, այս պատմությանը տողոս մի խառնի։ Հիմա եմ հասկանում, ինչի մորս կողքը չէր, ինչի դու շաբաթներով տուն չէիր գալիս, ինչեր մաման դժբախտ ամեն վարկյան։ Դե էլ ասում, ինչի ա մերս ինքնասպան եղել։ Երևի զգում էր, որ քո կյանքում ինչ-որ մեկը կա։ Գիտեր, շատ լավ գիտեր, ով կա, ուղղակի քեզ չէր ասում, խմել։ Բայց դե իմացավ։ Ովքեր են այստեղ թաղված մարդիկ։
Մայրս, ու եղբայրս, մայրս օրեր առաջ ամահացել, իսկ եղբորը սպանել են, ես իրոք ուզում եմ նայել սպանողի աչքերի մեջ ու նույն ձև իրան սպանել, ձեռքս հաստատ չէր դողա։ Չեմ սիրում, որ ընտանիքի անդամները տանը չեն գիշերում, այն էլ մի քանի գիշեր։ Կներես ձեդո, այս տան օրենքների չեղվելու համար։ Օրենքներ, որոնք բխում են մեր բոլորի շահերից։ Գիտեմ։ Արժեր գնալ մի տեղ, որտեղից պիտի վերադառնա իր ճնշված ու մեղքի զգացումով։ Ինչքան կարամ իրականությունից փախ է փախանել։ Ճիշտ ես, բայց վստահ ես, որ ինքան ես հասունացել, որ պատրաստ ես այդ իրականության ապտակը արժանը պատվորեն տանել։ Ես այսօր այդ ապտակը արդեն ստացա։ Ես էլ վստահությամ պնդում էի, որ մայրս չէր կարող ինքնասպան լինել։ Իսկ հիմա ավելի վստահ ասում եմ, որ դու ես նրա մահվան պատճառը։ Դու նրան դանդաղ մահվան ես դատապարտել։ Սոտում եմ քեզ։ Ատես չատես, հիմա հետա։ Մենք չէինք սիրում իրար, մեր ամուսնությունը վերջացել էր։ Վերջացել էր? Ազնիվ գտնվեր, բաժանվեր ու գնա իր մեր ընտանիքից։ Հատես մորս ու մետես փոխել։ Իմի ջայլոց մեր մայրն իսկական գեղեցկուհի է, լավ։ Միաց ստեղ նայի։ Լավ, հա, հասկացանք։ Ինչ իմ աստոնի ասել այն, ինչ ակնհայտ է, հոգուր չի։ Շատ լավ տեսնում ա, որ ինձ իր ամոր հետ չես անում ա։ Հալի մի անգամ մորս էր սենց պաշտպանեիր։ Ում ինձ պաշտպանեին մորդ։ Քեզանից։ Վերջորջը մայրս կիներ, ով քեզ համար երկու երեղա էր պարգևել։ Իսկ քեզ ով ասեց, որ ես քո հորը զավակ չեմ պարգևել։ Ճիշտ ասում։ Իհարկե ճիշտ ասում։ Եթե մեր եղբայրը տանը լիներ, քեզ սիրով կծանոթացնեինք իր հետ, ինքը մեր տան գանձն է։ Հա, դու իրան շատ կսիրես, նույն Նարեկն է, Նարեկի հիշատակի համար եմ։ Լրիր, ու Նարեկի անդունը ես կեղծ ընտանիքում չտաս։ Լսի, բարս, ես քեզ իհարկե շատ լավ հասկանում եմ, բայց դու քո չափերը մի անցի, եթե քեզ խելոք պահես, կդառնաս մեր տան լիարժեք անդամը։ Անժելա, ճիշտ ասում, ինքը քո համար շատ լավ մայր կլինի։ Թող քո համար լավ կին լինի, ես մայր ունեմ։ Հիմա մի բան էլ տեղ ընկած, հասկանում եմ ինչ ես մեր պապական տունը վաճառը, որս կեղծ ընտանիքըց տեղ պահես, դե վայլեք, վայլեք, եթե կարող եք։ Հելա! Քեզ մի քիչ ծանր պահի էլի, ուր պիտի գնա, կթափարի, կթափարի, վերջում տուն կգա։ Զանգեցիր, շատ վատ էիր։ Ապեր կյանքում առաջին անգամ ընդունում եմ, որ սխալվել եմ հորոշ չլսելով։ Գրինի մի քիչ թուլանաս։ Չես հավատա, ժանա, ուղղակի չես հավատա։ Էմիլ, պետքա պատմես, խոսաս, որ հասկանամ, հավատամ թե չհավատամ։ Կյանքը խնդում ա բրես, ապեր։ Ասացերս կատարված է անցյալ չի դառնա, միջև ես պատասխանը չեմ տվել իմ առասների։ Կլինի հասկանալի խոսաս, էդ իմ թեմանելը։
Ես շատ պատահական փրկեցի մի աղջկա կյանք ապրեր։ Ու Նարեկի քուրը դուրս եկավ։ Հա, այն Նարեկի, ում ես սպանեցի, դու պատասխանը տվեցիր։ Որ քո լեզուն կապանգապա, ես ինչ ասեմ։ Գոն երկու րոպեք խոսեի հետո նորմալ։ Ուրեմն ես իմ տան մեջ ինձ պիտի նեղություն տամ, որ քո աղջիկը իրան ազատ զգա, կամ էլ մեր տան մեջ մեզ վիրավորի։ Դե լավ, ինձ թվում է պետք է իրան հասկանալ, աղջիկ աշոկի մեջ է, ես իմ։ Վայ, դու կամ սուս կմնաս, կամ էլ մի հատ նենց բան կասես։ Ճիշտ ընդհանրապես քո չխոսելն է։ Մի բան կասեմ։ Մեզ ընդունելությունը սխալ էր, ճիշտ չէր։ Խոստանում եմ, մյուս անգամ քեչեքը կհավաքեմ, խալի չեքը կփռեմ, գոհե՞ս։ Ինչ ես խոսում, Անժել։ Դուք տեղ չէիք գնում։ Հա, մամ ջան, գնում ենք, հեսա իրերը բերեմ ու գնանք։ Ուղղակի մեր քույրիկին որ տեսանք, տեղ գնալներս մոռացանք։ Կամաց կամաց հաշտվեք այդ մտքի հետ։ Ինքը ձեր քույրն է, ու ես տանն ապրելու։ Ես նենց երեխեք եմ դաստիարակել, որ իրանք այսօր էլ քո աղջկան գրկաբաց կընդունեին, եթե ինքը իրան թոքից փախածի պես չպահեր։ Իրոք շատ չես խոսում։ Ես որ իմ երեխեքին չպաշտպանեի, քո այդ անդաստիրակը իմ երեխեքին հում-հում կուտեր։ Ինչ եք ասում։ Իմ աղջկա դաստիարակությունը մի գլուխ բարձր է, քո եւ քո աղջկերի դաստիարակությունը։ Ե, լուրջ ես ասում։ Հա, լուրջ եմ ասում։ Ավելի լավ է հեռախոսի պատասխանել։ Ալո։ Այո։ Ես եմ։ Դե բա եւ գալիս ենք, իհարկե գալիս ենք։ Նարեկը դպրոցում կռվել է, տարել են ոստիկանության անչափահասների բաժին։ Գնացինք, հագնվի, սենց ես գալու։ Կոնավերները տարբերվում են իրենց նրբաճաշակությամբ։ Դու արժան ես ամենալավը։ Ափսոս, որ չեմ կարողանում քեզ։ Դու ամենաթանկն ես ինձ տալիս, քո սերը։ Մինչև երբ ենք թաքուն պահելու մեր սերը։ Թող պահելեմ էլ ես պահը։ Չեմ ուզում հիշեմ եմ պահը, երբ որ մեր օնք իմանան այդ դժվարությունները, թե մենք ոնց ենք հաղթահարելու։ Եթե մերոնք իմանան իմ ու քո մասին, չասես եմ իննա։ Ալո։ Ինչ կա, ինչ ես անում։ Դու ասա, ոնց եղեր։ Վատ ապեր, աշխատել չի լինում։ Ասում կարող գնանք միտեղ ծրվելու։ Թե խառնես։ Ինչքան է խառը լինեմ, ընկերս առաջնայինն է։ Օքեյ։ Կներես, բայց ես պետք է գնամ։
Շան մեկ-մեկ մտածում եմ, կարող է Էմիլին ասենք մեր մասին։ Մորացի, դու ուզում ես իրա ձեռքերով ինձ խեղդի։ Չեմ խանգարում։ Վայելա ջան։ Ցավոքցում եմ կյոնքս։ Ցավոքցում եմ էլ ջան։ Կներես ամեն ինչ այնքան արագ ստացվեց, չկարողացանք անկողքդ լինենք։ Նորմալ է։ Ինչով կարամ օգնեմ։ Շնորհակալ եմ։ Մի րոպե, ուր ես գնում։ Արի մեզ հետ նստիր։ Արին ստենք մի կտոր հաց ուտենք իրար հետ։ Կասես կխոսաս տրամադրությունը դել կբարձրանա։ Փակվես սենյակում ինչ անես։ Լավ, եկեք մենք մեր սուր գործը շահունակենք։ Там мерсум. Ինքը դաժը մեզ չի նկատել։ Ոչինչ, դեռ կնկատի։ Գնա հետ, հա։ Պատրաստ ես։ Միշտ։ Ասում ես ինչի Վանիկ Սմբատիչ հետ չես խոսում։ Իսկ էդ ինձ ինչ հատարմապեր։ Հե՞։ Նապլյակ։ Ուրեմն դու քո վրա աշխատի, որ ես վիճակից դուրս գաս։ Մոռացել ես, որ քո տնեցիների աչքից ոչ մի բան չի վրիպում։ Մութ ա՞։ Ալիա, չէ՞ մի քիչ զգուշ աղջիկներ։ Հազար անգամ կներեք։ Կներեք։ Լավ։ Այնքան անհարմար բան ստացվեց, ես ինձ այնքան վատ եմ զգում։ Ինչպես կարող եմ քավել մեղքերիս։ Հեռու խաղալով։ Հեռու խաղալով։ Գնդակով հեռու խաղալով։ Պետ նկատի ուներ։ Çıkıp bak.
Ելեն լավը չէ՞ ծնում։ Չէ, ապել, պրոստը տրամադրություն չունեն։ Բացի տրամադրություն։ Գնում ենք մեր տուն հացի։ Մերժումներ չի ընդունվում։ Գնացի։ Հրեշտակ։ Առանց տակի։ Հրեշ։ Սպասի, ես ուղ գնում ես արդեն։ Գնում եմ, բայց քո իմացած տեղը չէ։ Մտքովը չանցնի։ Իմ տարածքում իմ առանց զապրետ չդնես։ Ես ի՞նչ ես հասկանում, վատ հոգեվիճակում ա, բախտը չի բերի։ Մի կնամ սկան անեմ։ Ինչ ես ուզում։ Դե ասեցի, ինտեղ ասում խոսում ուրախանում ենք, դու էլ մենակ տխշում ես դեմ։ Մտածեցի կամ միասին տխրենք։ Եթե մի փոքր շնորհք ու խիղճ ունենայիք իմ գալուց հետո ձեր քեֆուրախությունը կդադարեցնեիք։ Ճիշտ ես ասում, շատ ճիշտ ես ասում, այ բան չեմ կարա ասեմ։ Ես թողեցի, որ նստեցիր։ Ինձ քո թույլտվությունը պետք չի, կուզեմ կնստեմ, կուզեմ կփռվեմ։ Լսի, կարող հանրակացարանը քո հսկողության տակ ա, բայց ես իմ անձնական տարածքն ա, գնա ստեղից։ Քո բախտը բերել ա, գիտես չէ, լիքը մարդիկ կերազեին քո տեղը լինեին, բայց դու ձև ես տալիս քեզ։ Կարաս իմ կողքի թագուհին լինես, թշվառից վերածվես թագուհու։ Թշվառը դու ես, այ ողորմելի։ Բայց ոնց որ լավ է սկան անում, հա։ Ես սպասում եմ, որ Էլան Պելոյին դուրս կշպրտի, բայց հրա լավ էլ ոնց որ։ Հա լավ քեզ շատ մի թանգացրա։ Հասկացել ես, չէ՞, որ գժվում եմ քո համար։ Ես մի քանի ուզում քալիրի համար պատասխանատու չեմ։